Բարև ձեզ, բարեկամներ։ Կիրակնօրյա Փակ TV-ն ողջունում է իր բոլոր ունկնդիրներին։ Եվ քանի որ օրը կիրակի է, մենք իհարկե չենք խախտում ավանդույթը եւ այսօր էլ ձեզ ենք ներկայացնելու մեր հերթական տեսանյութը Փակ TV արխիվից։ Ես պիտի ասեմ, որ այն շատ հետաքրքիր մի անձնավորության մասին է պատմում, հայկական հեռուստառադիո ոլորտի կարկառուն ներկայացուցիչներից մեկի, մեր լավագույն պատմաբաններից մեկի, Հայաստանի պետական մրցանակի դափնեկիր Ստեփան Պողոսյանի մասին ենք խոսելու։ Տեսանյութը, որը մոտ 2 տասնամյակի պատմություն ունի, կարծես հենց այսօրվա համար է նկարահանվել։ Դուք կհանդիպեք մարդկանց, որոնք իսկապես շատ հետաքրքիր մտքեր են արտահայտել։ Մարդիկ, որոնք սիրում էին, ոմանք արդեն ցավոք չկան, իրենց հայրենիքը եւ ամեն ինչ անում էին հանուն այդ երկրի։ Մի խոսքով, դիտեք այսօրվա այդ տեսանյութը, այդ հրաշալի վերհուշը եւ կարծում եմ, որ դուք էլ դրանից մեծ բավականություն կստանաք։ Իսկ ես ուրախ եմ, որ առիթ կունենամ եւս մեկ անգամ ձեզ ներկայացնելու իմ մեծագույն ուսուցիչներից մեկին՝ Ստեփան Պողոսյանին, ում հետ բախտ եմ ունեցել մոտ 2 տասնամյակ աշխատելու հեռուստատեսության եւ ռադիոհաղորդումների պետական կոմիտեում։ Դիտեք։ Բարև ձեզ, բարեկամներ։ Եթերում կրկին վերադարձ կամ նորից բարև հեղինակային ծրագիրն է։ Եվ սկսում ենք այն Մեծո ակումբից, ուր սովորաբար հնչում է բարձրակարգ երաժշտություն եւ կազմակերպվում են հետաքրքիր միջոցառումներ։ Իրոք այսօր ձեզ սպասում է հերթական անակնկալը։ Եվ պիտի ասեմ, որ շատ հրաշալի հյուրի հետ ենք հանդիպելու։ Սիրելի բարեկամներ, ես պիտի ասեմ, որ Ստեփան Պողոսյանը մոտ 2 տասնամյակ գլխավորել է Հայաստանի հեռուստատեսության եւ ռադիոհաղորդումների պետական կոմիտեն եւ դրանք հրաշալի տարիներ էին։ Այսօր էլ նա, ինչպես ասում են, մեզ հետ է, մարդ, որը երբեք չի կարող մնալ առանց հեռուստատեսության։ Հիմա ես պիտի խնդրեմ ուշադիր հետևեք էկրանին, որովհետև մենք պատիվ եւ բախտ ունենք լսելու մեր մշակույթի նահապետներից մեկին, Խորհրդային Միության ժողովրդական արտիստ Էդուարդ Միրզոյանին։ Ռադիոյին եւ հեռուստատեսության երկար տարիներ անգնահատելի գործունեություն, անգնահատելի։ Եւ ուզում եմ պատմել մի փաստ։ 16 տարի բացակայությունից հետո Ռոստրոպովիչը վերադարձավ հայրենիք։ Գերոնցը Թալալյանը ասում է, ճիշտ կլեր, որ մենք գնայինք իրան տեսնենք Լենինգրադում։ Ասի խելոք բան ես ասում։ Զանգ տվեց Ստեփան Կարպիչին, կատեգորիկ մերժեց։ Մերժելուց հետո բացատրեց, ասի, Ստեփան Կարպիչ, վիճակը էսպես է, այս մեծագույն երևույթը վերադարձել է հայրենիք։ Մեր պարծն նրան դիմավորել, հանդիպել նրա հետ եւ ի պատիվ իրան հանձնարարեց բոլոր ծախսերը, ճամփորդություն եւ այլն վերցրեց իր վրա, ու մենք Գերոնցի Թալալյանի հետ թռանք Լենինգրադ եւ արտակարգ հանդիպում էր իհարկե դա։ Եւ այդ դոկումենտը հիմա տեսագրություն կա, որը ինչ որտեղ խմբագրվել է եւ ես մտադիր եմ այդ տեսագրությունը ուղարկել Գալինա Վիշնևսկային, Ռոստրոպովիչի կնոջը։ Այս դոկումենտը Ստեփան Կարպիչի ծառայությունն է եւ ընդհանրապես նրա գործունեությունը, թե այդ մարդը ինչքան խելոք է, մինչեւ փառքասը, մինչեւ հիմա խելոք է, եւ ինչքան մեծ ծառայություն ունի հայրենիքի առաջ։ Եւ պակաս չեմ սիրում իր դստրիկին, որին գնահատում եմ, որ տարիների ընթացքում որպես գործիչ բարձրացավ, մեծացավ եւ պատիվ է պահում իր հոր հեղինակությունը, Հասմիկը։ Ես, Ստյոպա ջան, օգտվելով առիթից, գրկում եմ քեզ։ Մենք վաղուց մտերիմ ենք եղել եւ հարազատ, եւ ցանկանում եմ քեզ երկար տարիներ լինես կերուխումի մեջ։ Շատ լավ ցանկություն է, պարոն Պողոսյան։ Երեք սիրելի բարեկամներ, ձեզանից շատերի համար եւ հատկապես այն մարդկանց համար, ովքեր մոտիկից ճանաչում են Ստեփան Պողոսյանին, անակնկալ է, որ այսօրվա մեր ծրագրի հյուրը, այն էլ գլխավոր հյուրի կարգավիճակով Ստեփան Պողոսյանն է, որովհետեւ այս տարիների ընթացքում նա, չգիտես ինչու, միշտ խուսափել է նման մեծարումներից եւ դա այն դեպքում, որ իրոք ինքը մեր ժողովրդին ասելու քիչ բան չունի։ Բայց այդպիսին է Ստեփան Պողոսյանը։ Ինչու եք խուսափել, պարոն Պողոսյան։ Գիտեք ինչ, մեկը կա, որ հարսանիքը կազմակերպում է, մյուսն էլ պարում է։ Մենք կազմակերպում ենք, դուք պարում եք։ Ոչինչ չի փոխվել աշխարհում։ Նա կյանքի հետ վարվում է քմահաճ։ Մսաղացի նման է, ամեն ինչ միատեսակ է դարձնում, բացի ոսկրոտ կտորներից։ Մեր ժողովուրդը այդ ոսկրոտ կտորներից էր։ Մսաղացը նրանց մաշեց, բայց մանրացնել չկարողացավ։ Առաջի գիրքը ինձ պատվիրեց Հայաստան հրատարակչությունը եւ 84 թվին էլ հրատարակեց։ Այն ժամանակ մի քիչ զուսպ էին այդ թեմայի հանդեպ, բայց մտավորականության մեջ հսկայական շարժում կար։ Ուզում են նոր ձևով նայեն մեր ժողովրդի 19-րդ դարի վերջի եւ 20-րդ դարի պատմությունը բավական էլ մեծ գիրք էր։ Գոյատևման պայքարի քարոզներում դա առաջինն էր։ Հետո սկսեցին գրել, էլի, որ մի բան սկսում ես, սովորում ես, գրում ես։ Ուզում եմ ակունքի անունից շնորհակալություն հայտնել հայ մեծ մարդ Ստեփան Պողոսյանին, որը հնարավորություն տվեց ակունքին տեր կանգնելու նախնիների ոգեկանչին, բացեց հայ երգի ճանապարհը, հարթեց, ոգեկոչողը եղավ բոլոր նրանց, ում մեջ անթեղված է հայ երգը, պապենական երազանքները շարունակելու կայծն ու նվիրումը։ Մինչև ուրեմն ռադիո մտնելը հասկանալի է, թե ինչ ոդիսական ենք մենք ունեցել, սակայն մենք համառորեն սկսեցինք մեր ելույթները բաց հրապարակներում, դպրոցներում, մինչև այն պատասխանատու ելույթը մեր Մատենադարանի բակում ինքը մեզ համար ճանապարհ հարթեց և սկսեց մեր հաղթարշավը։ Մենք մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում, ցանկանում ենք, որ ընկեր Պողոսյանը շատ երկար, երկար բեղմնավոր կյանք ունենա, որովհետև իսկապես ոչ միայն ակունքի կարող եմ ասել, այլև ազգագրական բոլոր խմբերի գոյությունը պայմանավորված է Ստեփան Պողոսյանի անձով։ Այդպես եղավ։ Շնորհակալություն։ Լենթոպուգանաշ տերև, պերբակեմ տաճից վերև, Ընկահեր կբռնի լոր, Լենթոպուգանաշ տերև, Աղջիկ տեսայ այլուծոր, Պերբակեմ տաճից վերև, Աղջիկ տեսայ այլուծոր, Լենթոպուգանաշ տերև, նման էր կարմիր խնձոր, Պերբակեմ տաճից վերև, Լենթոպուգանաշ տերև, Լենթոպուգանաշ տերև, Լենթոպուգանաշ տերև, Պերբակեմ տաճից վերև, Խնձորի գես խածուգը, Լենթոպուգանաշ տերև, Խծուգը խծմածուգը, Պերբակեմ տաճից վերև, Խծուգը խծմածուգը, Լենթոպուգանաշ տերև, մգեր գես արտը Պերբակեմ տաճից վերև, Լենթոպուգանաշ տերև, Լենթոպուգանաշ տերև, Լենթոպուգանաշ տերև, Պերբակեմ տաճից վերև, Գացի բաղեջ բերին ուր, Լենթոպուգանաշ տերև, Բերի դրի ժամուտուր, Պերբակեմ տաճից վերև, Բերի դրի ժամուտուր, Լենթոպուգանաշ տերև, Յարաստված պահես քուտուր, Պերբակեմ տաճից վերև, Լենթոպուգանաշ տերև, Լենթոպուգանաշ տերև, Լենթոպուգանաշ տերև, Պերբակեմ տաճից վերև, Կարմիր խոյամսացու, Լենթոպուգանաշ տերև, Վարուժանը փեսացու, Պերբակեմ տաճից վերև, Վարուժանը փեսացու, Լենթոպուգանաշ տերև, Վարդանուշը հարսնացու, Պերբակեմ տաճից վերև, Լենթոպուգանաշ տերև, Լենթոպուգանաշ տերև, Լենթոպուգանաշ տերև, Պերբակեմ տաճից վերև։ տերև, վեբակեմ զաչից վերև, լենթուկ ու կանաչ տերև, լենթուկ ու կանաչ տերև, լենթուկ ու կանաչ տերև, վեբակեմ զաչից վերև։ Ուզում եմ ձեզ ներկայացնել Հասմիկ Պողոսյանին։ Նախ ընդունեք այս ծաղկեփունջը։ Եվ ուզում եմ այսպիսի մի հարց տալ ձեզ։ Այ առանց, այսպես ասած, կեղծ համեստության, ինչպիսին եք դուք ընդհանրապես տեսնում ձեր լեգենդար հորը Ստեփան Պողոսյանին, եւ կա նրա կողմից տարբերակում Հասմիկ Պողոսյան նախարարի եւ Հասմիկ Պողոսյան դստեր միջև։ Գիտեք, հայրիկից տեսնում եմ այնպես, ինչպես տեսնում է յուրաքանչյուր երեխա իր ծնողին։ Այսինքն ինքը միակ, անկրկնելի, ամենահարգված, ամենալավը, այդպիսին եմ տեսնում եւ բացառություն չեմ աշխարհի բոլոր երեխաների մեջ կարծում եմ։ Գիտեք, ինքը իմ հայրն է, որը բնականաբար ինձ վերաբերում է որպես իր երեխայի, բայց դա չի նշանակում, որ նա նույն ձևի, նույնիսկ կրկնապատիկ պատասխանատվության ինձ չի ենթարկում բոլոր իմ կատարած, չկատարած աշխատանքների համար եւ խստապահանջ լինելով բոլորի հանդեպ, նա երևի կրկնակի այդ դրսևորում է մեր երեխաների հանդեպ եւ թերևս դա մեր կյանքի ամենադժվար հատվածն է, որովհետեւ ցանկացած քայլ կատարելիս, ինչ էլ որ ես որոշում եմ իմ կյանքում ընդունում, առաջինը ինչ մտքովս այդ պահին անցնում է, հետաքրքիր է, թե ինչ ձևով իմ հայրը իմ քայլը դա կգնահատի։ Սա երևի իր առանձնահատկությունն է, դա երևի արդեն ոչ թե որպես իմ հոր եմ ասում, այլ ես կարծում եմ դրա հետ երևի բոլորը կհամաձայնվեն։ Այս մարդը իր կյանքում երբեք չի սխալվում։ Ինքը կարող է ասել ծայրահեղ ինչ-որ մի բաներ, որը կարող է պահի տակ քեզ շոկի մեջ գցել եւ կասես ոնց կարելի է օրինակ տենց բան ասել ընդհանրապես, բայց անցնում է ժամանակ եւ դու կրկին ու կրկին անգամ քեզ խոստովանում ես, որ չէ, ինքը ճիշտ էր, ինքը իրավացի էր։ Եւ այդ իմաստով իհարկե այդ պահը շատ դժվար է, որտեւ դա պետք է անընդհատ կարողանաս շատ բաներ հաղթահարես, բայց մյուս կողմից ես շատ հպարտ եմ, որ իմ կողքին ինքը կա եւ թող Աստված երկար տարիներ լինի, որովհետեւ այդ պատասխանատվությունն է, որ այսօր ինձ մեծ ուժ է տալիս իմ ընտանիքում եւ իմ աշխատանքի մեջ, որը ես ստանձնել եմ։ Ստեփան Կարպիչը մեր իրողության մեջ եզակի անձերից է, այն մտավորականներից, որոնք, որ ասում էին վերջին մոհիկաններն են։ Աստված մի արասցե, որ իսկապես այդ շարունակությունը ընդհատվի, որովհետև մենք իսկապես կդառնանք աղքատ ազգ, եթե չլինեն Ստեփան Պողոսյանները եւ նրա հետ այն մեծ մարդիկ, որոնք որ իր հետ միասին ազգին մեծ հմայք են պատճառել։ Ես ընդամենը կարող եմ ասել, որ պատիվ ունեցա եւ իրոք կարողացա ոչ այնքան երկար ժամանակ, բայց աշխատել շատ պատասխանատու ժամանակ։ Եվ Ստեփան Պողոսյանը վերցրեց իր վրա մեծագույն պատասխանատվություն։ Եթե հիշում եք, 1990 թվականին իշխանությունը հանձնվեց եւ այն ժամանակ Կոմկուսը կարծեք թե անտեր էր մնացել, բայց կար Մոսկվան, կար կենտրոնական իշխանությունը եւ այդ հակասության մեջ պետք էր բալանսը պահել։ Եվ եթե չլիներ Ստեփան Պողոսյանի հմտությունը, ես այսօր մի հատ մի փոքր միգուցե գաղտնիք բացահայտեմ, մենք կանգնած էինք քաղաքացիական պատերազմի առջև։ Շատ պարզ պատճառով, որ կենտրոնը պարտադրում էր, որ մենք այստեղ ուժ գործադրենք, իշխանությունը վերադարձնենք։ Այսինքն պետք է բանակը մտներ եւ վերցներ նորից վերադարձներ իշխանությունը Կոմկուսին։ Ստեփան Պողոսյան այդ քայլին չգնաց։ Եվ իրենից շատ բան սովորելով արել եմ այն, ինչ որ ես իսկապես պետք է անեի, որովհետև ես անընդհատ գիտեի, որ Ստեփան Կարպիչը ուշադիր նայում է, սխալ ես անում, թե ճիշտ ես անում։ Եվ նրա անկեղծությունը եւ նրա խիզախությունը դա ամենամեծ իր գրավականներն են։ Մտավորականի համար ամենամեծն են։ ամենակարևորը երկար կյանք, մեզ հետ միասին լինեք, մենք ձեզանով հպարտանանք։ Շնորհակալ եմ։ Ստեփան Պողոսյանը դասվում է այն գործիչների շարքին, որոնք անուրանալի ծառայություն ունեն մեր երկրի եւ ժողովրդի հանդեպ եւ ունեն նաեւ անձնական ներդրում մեր երկրի զարգացման բնագավառում։ Ստեփան Պողոսյանը շատ անձնական մեծ ներդրում ունի հատկապես հեռուստատեսության եւ ռադիոյի համակարգի կայացման, զարգացման եւ վերակառուցման բնագավառում։ Երկար տարիների ընթացքում նա կարողացավ այդ համակարգը բարձրացնել համաշխարհային այդ ծառայության մակարդակին, բայց եւ ամենամեծ ծառայությունը նրա կայացավ նրանում, որ նա կարողացավ այդ տարիներին հայ մշակույթը, նրա որոշ բաղադրիչները վերակենդանացնել եւ եթե այն ժամանակվա գաղափարախոսությամբ ընդունված էր, որ մշակույթը պետք է լինի ձևով ազգային բովանդակությամբ սոցիալիստական, բայց նա կարողացավ հասնել նրան, որ մեր մշակույթը այդ բնագավառում եղավ եւ ձևով եւ բովանդակությամբ ազգային։ Ստեփան Պողոսյանը շատ վառ անհատականություն լինելով հանդերձ, մեծ գիտնական է եւ խոշոր պատմաբան։ Նա ազատ է իրեն արտահայտությունների մեջ, իրեն մեկնաբանությունների մեջ, իրեն գնահատականների մեջ, նա ազատ է եւ անկաշկանդ։ Ստեփան Պողոսյանը մեծ հայ է, լավ ընկեր, լավ քաղաքացի։ Նա մեր պատմության մեջ կմնա այն անհատը, որը աշխարհ է եկել մի առավելությամբ ու առաքելությամբ ծառայելու իր ժողովրդին, իր երկրին, իր ազգին, իր պետությանը։ Եթե ռադիոյի կոլեկտիվը դաստիարակվեց մամուլի աղանդերի վրա, որտեղ հիմնականում թերթից էին այդ կադրերը գալիս ռադիո, եւ որոնք ռադիոյում շատ մեծ գործ կատարեցին։ Հեռուստատեսությունը ուրիշ կերպ ձևավորվեց։ Հեռուստատեսությունը ինձ թվում է ձևավորվեց ավելի շատ ինտելեկտի վրա։ Հեռուստատեսություն եկան շատ զարգացած մարդիկ, որոնց մի մաս հայերեն էլ չգիտեր, ռուսական կրթություն ուներ, պապան, մաման օգնել են, եկել են, բայց շատ արագ տիրապետեցին հեռուստատեսության բարդ տեխնոլոգիային։ Մեր հեռուստատեսությունը շատ լավ հեռուստատեսություն է եղել է, այսօր էլ ինձ թվում է կա, չնայած մի քիչ բաներ են անում, չեմ կարող գլուխ անել, բայց վերջին հաշվին ինչ էլ լինի հեռուստատեսությունը, այսօր մշակույթի սիրտն է։ Առանց հեռուստատեսության ոչ միայն մշակույթը չես պատկերացնի, մարդկանց վարքն ու բարքն էլ չես պատկերացնի։ Այնպես որ իմ 80 տարվա շեմից ես ուզում եմ մեր հեռուստատեսության ռադիոյի կոլեկտիվի հին ու նոր անդամներին, որոնց հետ ես կարող ընդհանրապես չեմ էլ աշխատել, ցանկանալ մեծ հաջողություններ, բարիքներ եւ երկար կյանք։ Հեռուստատեսությունը ջերմ ընտանիք է։ Հեռուստատեսությունում դու ծառայող չես։ Հեռուստատեսությունում դու մասնիկ ես, բաղադրիչ, եւ քեզնից է կախված նաեւ, թե այդ հեռուստատեսությունը ինչ հաջողություն կունենա։ Իմ ընկերներին, հին նոր, ողջունում եմ ու սիրում։ Լավ եղեք։ Սիրելի բարեկամներ, եթե այսօր մեր այս հրաշալի երեկոյին կա մեկը, որին ներկայացնելու հարկ չկա, ինձ հետ համաձայնեք, ապա դա անկասկած հանրապետության ժողովրդական արտիստ, մեր անկրկնելի, շատ հմայիչ, հրաշալի Նառա Շլեփչյանն է, հայկական եթերի առաջին հաղորդավարը։ 70 թվականին մեզ տեղեկացրին, որ հեռուստատեսության եւ ռադիոյի նախագահ է նշանակվել Ստեփան Պողոսյանը։ Ասեմ, որ կոլեկտիվը միանգամից այդպես էլ միանշանակ և լավ չընդունեց, հա, մանավանդ ռադիոն։ Հավանաբար նրանից էր, որ նա արդեն կուսակցական աշխատող էր և եկել էր Արարատից, ուր շրջկոմի առաջին քարտուղարն էր։ Կար և թերահավատություն, կասկած, արդյոք կկարողանա նա ղեկավարել այդ բարդ ծանր կառույցը, և Ստեփան Պողոսյանը Սասունցուն հատուկ համառությամբ, նաև հավակնությամբ շատ կարճ ժամանակահատվածում ուսումնասիրեց ռադիոյի և հեռուստատեսության բոլոր ստեղծագործական օղակները, նաև տեխնիկան, որքան զարմանալի էր, և ինչպես ինքն է ասում, հասկացա, որ դժվար, բայց գրավիչ ու գայթակղիչ աշխարհ եմ ընկել։ Եվ մի որոշ ժամանակ անց նա դարձավ մեր սիրելի ղեկավարը և գլխավոր խորհրդատուն։ Նա եկավ, որպեսզի վերափոխի, զարգացնի այդ ասպարեզը և դարձնի այսպես չափազանց ազգային և հեռուստատեսությունը և ռադիոն։ Ստեփան Կարպովիչ, ես չափազանց ուրախ եմ, որ դուք այսօր էլ մեզ հետ եք։ Եվ մենք էլ, ճիշտն ասած, առիթը բաց չենք թողնում լսելու ձեր իմաստուն մտքերն ու խորհուրդները։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Ես ուրախ եմ անչափ այս հաղորդման համար։ Ես մաղթում եմ ձեզ առողջություն և ցանկանում, որպեսզի դուք միշտ շրջապատված լինեք և մեզանով, ձեր հարազատներով, մտերիմներով։ Առողջ եղեք։ Ուզում եմ ձեզ ներկայացնել հրապարակախոս Ռազմիկ Դավոյանին, որը Ստեփան Կարպիչի վաղեմի բարեկամն է։ Խնդրեմ, պարոն Դավոյան։ Նրանք, ովքեր իսկապես իրենց էության մեջ, իրենց ներսում ազգային միտք ունեին, հայոց մշակույթի պահապաններ էին իրենց կարծում եւ չէին կարողացել մինչ այդ դրսևորել, այդ վերջին տարիներին նրանք դրսևորեցին եւ հրաշալի կերպով։ Գիտեք, ես Չարենցին չեմ տեսել, բայց Չարենցի համուհոտը Գուրգեն Մահարին, երբ որ աքսորից վերադարձավ, Գուրգեն Մահարին Չարենցի համն ու հոտը ամբողջ բերեց լցրեց եւ ես կարծես թե մի շրջան ապրել եմ Չարենցի միջավայրում։ Հիմա մեր մեծերից շատերը գնացել են, Ստեփան Պողոսյանը մեր մեջ է, բերեք այնպես անենք, որ շատ ապրի, որ սերունդների կապը ապահով լինի։ Սիրելի բարեկամներ, հիմա ձեզ պիտի ներկայացնեմ մեր հյուրերից եւս 4-ին՝ Հանրապետության ժողովրդական արտիստ Կարեն Ջանիբեկյան, տիկնոջ հետ, հայկական հեռուստատեսության, կարելի ասել, վերջին մոհիկաններից մեկը, ռեժիսոր Ջուլիետա Կաժոյան եւ Հայաստանի պետական մրցանակի դափնեկիր, արվեստի վաստակավոր գործիչ Արտյուշա Հովհաննիսյան։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը եւ այսօր այստեղ եք։ Խնդրեմ, դուք ինչ կասեք Ստեփան Պողոսյան անհատականության մասին։ Ներող կլինեք, բայց ես դերասան եմ, ինձ բեմ է պետք։ Պրոշու вас։ Համեցեք, համեցեք։ Իմիջիայլոց, երբ դառա ես դերասան, շնորհիվ Ստեփան Կարպիչի, ինչի, որտեվ հեռուստաթատրոնը բացվեց։ Ես այնտեղ սկսեցի, ռազգոն առա ու գնաց։ Հիմա շատ ուրախ եմ, Ստեփան Կարպիչ։ Անչափ ուրախ եմ, որ դուք այսօր կաք, որովհետև ձեզանից ես հուշեր եմ ստանում իմ եղբորից, իմ հորից, եւ չեմ խոսում նրա մասին, այն բաների մասին, ինչ որ ասացին, այնպես ասացին, որ ես ավելին չեմ կարող ավելացնել, բայց մի բան գիտեմ, որ դուք այն տղամարդկանցից եք, որ խոսքը գետնով չեք տալիս, այսինքն դուք ձեր խոսքի տերն եք եղել միշտ, ձեր հան հայ ա եղել, չեն չեք։ Ես գտնում եմ, որ շատ քիչ են այդ ձևի տղամարդիկ այսօր, բայց դե քանի որ դուք կաք, մենք գոնե ձեզնով ենք ուրախանում, լավ լինեք, շատ շնորհակալ եմ, որ դուք կաք։ Ես շատ բարեկամ ընկերներ եմ ունեցել, շատ ղեկավարներ եմ տեսել, որովհետև միայն ռադիո հեռուստատեսության ստուդիայում աշխատում եմ 50 տարի եւ Ստեփան Կարպիչին գիտեմ ավելի քան 45 տարի։ Քիչ է ասել ազնվության մարմնացում։ Առաջին հերթին խոշոր պլանով ինձ համար առանձնանում է եւ զատվում է հայրենասեր քաղաքացին, այն էլ այն տարիներին կոմիտեի նախագահին։ Նախագահ, որ կարողացավ իրավունք տալ մեր անսամբլին ձայնագրելու երգեր ոչ թե հաղորդելու պայմանով, այլ պահելու պայմանով, պատեհ առիթում դեպքում եթեր հեռարձակելու համար։ Հիշողության համար չէ, պարզապես իմ հոգու հանգստության համար ուզում եմ մի երգ երգել եւ նվիրել այն էակին, որը աստվածային գաղափար էր գուցե այդ ընտանիքի համար, մեր սիրելի Անելկային։ Այդ երգը Իսահակյանի խոսքերով է, հեղինակել է Վլադիլեն Բալյանը, կոչվում է «Տարիներ հետո»։ Տարիներ հետո երբ տեսար ինձ, սիրտս արտասվեց, բայց չլացի։ Նույն աղջիկն էր, չքնաղ բոլորից, հոգուս մտերիմ հարազատ այնպես։ Աչքերդ բեղմով հանգչեցին վերաս, ես հպարտովես անցա քո մոտով։ Շուրջս ծածանվեց հրեղեն երազ, և ետ նայեցի անզուսպ կապոտ։ Իմ պապը ինձ իրեն խրատ էր տալիս։ Մեռնելուց առաջ էլ վերջինը տվեց։ Ասում էր՝ մեկ, ինչ վիճակում էլ լինեք, ռուսների ձեռը բաց չթողնեք։ Երկրորդը ասում էր, օսմանցին լավ ժողովուրդ է, նա ցեղասպան լինել չի կարող։ Փնտրեք, գտեք ձեր ցեղասպանը, ով է ձեզ ոչնչացրել։ Եվ երրորդն ասում էր, լավ, ասում էր, նամար տրվես, թե մտածես քո հայրենիքը ստեղ է, քո հայրենիքը ընդեղ է։ Էս էր, որ ես իրանց ստացա, մի թարի ֆիգուրա էր։ Իմ օրս տես նայում ենք մեր երգը, պարը, մեր ամբողջ մշակույթը, ինքը չես ասի, որ ոգևորող մշակույթ է։ Ինքը ավելի շատ արձանագրող մշակույթ է։ Բայց վերջին ասով հայության այդ մշակույթը պահեցում։ Եթե չլիներ մշակույթը, հայերը համարյա քրդերի վիճակում կլինեին։ Մեր ժողովուրդը այսօր լավ վիճակում չի, ես ասեմ։ Ամենավտանգված վիճակը, որ մեր ժողովուրդը եղել է, վերջին 100 տարում այսօր է։ Որտեղ այսօր մի իրական կռվան չկա, որի մենք ապավինենք։ Բայց ինձ թվում է, թե մեր այսօրվա իշխանությունները, հատկապես նախագահը, ես պիտի ասեմ, ճիշտ անում։ Թող չգնան Փարիզ ու Վաշինգտոն, Մոսկվան ա որոշելու ամեն ինչ։ Պիտի Մոսկվայի ձեռքը ուժեղ բռնել։ Մոսկվան շատ հաճելի հովանավորող չի, կոպիտ էլ ա շատ, վիրավորում այլ բան ա, բայց նա շահեր թելադրում են, որ մեր հետ լինի։ Մենք դրանից չպիտի ամաչենք։ Ամերիկան մեզ հասնող չի։ Կներեք էլ, այդպես բան եմ ասում։ Հիմա շատ են ընկել հիմար-հիմար բաների հետևից։ Արդեն 200 տարի այս պատմությունն ասում է, որ եթե հայերը ապրելու հնարավորություն ուզում են ստեղծել, դա ռուսների միջոցով, ռուսների կողմից։ Եվ ուզում եմ, որ դուք այդ բոլորը լավ իմանաք։ Քաղաքական կոնյունկտուրան, գիտեք, ինձ զզվելի բաներ ասես կարող անեմ։ Բայց ապրեք այն ժողովուրդների հետ, օրինակ, իմ դուրս շատ է գալիս, որ այս վերջերը հեռուստատեսությունում տալիս են հայ-վրացական այդ բանը, 10-10, հա, դուրս շատ գալիս է։ Ինչ ա պատահել։ Մենք իրանական արվեստի մասին որևէ գաղափար ունենք, չունենք։ Այն միջնադարից հետո այդ գրականությունից էլ գաղափար չունենք, բայց այդ իրանցիներն են մեր հաշտ ու խաղաղ հարևաններ, ինչի դրանց մշակույթը չենք բերում, ինչի դրանց չենք շփվում։ Վերջը նույն արաբները, սրանք են մեր հարևանները։ Մենք իրավունք չունենք մեր հարևանների հարցում կուռնոս ինքնամփոփ վիճակ, կեցվածք բանել։ Մենք պիտի ձգտենք դրանց հետ շփվելու։ Ես ուզում եմ, որ դուք լավ շփվեք։ Յուրաքանչյուր դարաշրջան առհասարակ մտնում է պատմության մեջ, բացի քարը քարի դնելուց, բացի հաղթանակներից, անձերի շնորհիվ։ Եւ ես պիտի ասեմ, որ մեր արդիական կամ նորագույն պատմության մեջ Ստեփան Պողոսյանը դա անուն է։ Եւ հեռուստատեսությունը, եւ բոլոր տեղեր, որտեղ ինքը եղել է, Ստեփան Պողոսյանը եղել է խարիզմատիկ, այսպես ասած, առաջնորդ դեմք, որին ժամանակակիցները գիտեին եւ պաշտում էին։ Ես ասեմ, որ նույնիսկ երբ արդեն անկում ապրեց Սովետական Միությունը եւ ամենաթեժ ժամանակն էր մեր պատմության մեջ, որոշվում էր լինել թե չլինելի հարցը կապված Ղարաբաղի ճակատագրի հետ, այդ ժամանակ ինքը եղել է վերջինը մոհիկաններից, այդ կուսակցականների, եւ առաջի քարտուղար ա եղել Կենտրոնական կոմիտեի։ Եվ պատկերացրեցիք ամենաթեժ ժամանակ, երբ արդեն աերոպորտը Ստեփանակերտի վերցրել են լրիվ թուրքերը եւ տեր ու տիրականը եղել են իրենք, նա ինքնաթիռով իր թիմով թռավ այնտեղ։ Ես իրան հետ էի օդանավակայանում, երբ զինված ադրբեջանցիները փաստորեն հարձակվեցին եւ ոնց էր իրեն պահում Ստեփան Պողոսյանը, երբ իմացան, որ նա առաջի քարտուղարն էր եւ նույնիսկ ըստ ինձ պոլիտբյուրոյի անդամ էր այն ժամանակ, ինչ էր այնտեղ կատարվում։ Եւ հասավ, գնաց մինչեւ արդեն Ստեփանակերտ, էդ էլ արդեն ուրիշ պատմություն, էլի ցույց տվեց, որ Ստեփան Պողոսյանը Ստեփան Պողոսյան է։ Բայց ինձ համար ամենակարևորը դա, պիտի ասեմ, պատմաբան Ստեփան Պողոսյան։ Եւ ամենակարևորը նա է, միգուցե որ արդիական կամ նորագույն պատմությունն է իրեն գլխավոր առարկան։ Երևում էր իրեն արածից տղամարդ, խիզախ է, խարիզմատիկ է։ Ես հպարտ եմ, որ մենք միասին այդ դարաշրջանում ապրում ենք, հպարտ եմ, որ ինքը շարունակում է իրեն այդ պայքարը եւ մենք իրան հետ ենք։ Սիրելի բարեկամներ, ես պիտի ասեմ, որ մենք այսօր իրոք հրաշալի հյուրեր ունենք։ Հիմա ուզում եմ ձեզ ներկայացնել նաև Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստներ, պետական մրցանակի դափնեկիրներ, կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանին եւ կինոռեժիսոր Ալբերտ Մկրտչյանին։ Մաեստրո, մեծ հաճույքով կլսենք ձեզ։ Շատ ուրախ եմ եւ պատվված եմ զգում ինձ, որ ներկայ եմ Ստեփան Կարպիչ ձեր այս փառավոր հավաքույթին եւ այսքան հուզիչ խոսքեր լսելու ուրախությունը ունեցա։ Ձեր դստեր, ձեր խոսքը, Կարեն Ջանիբեկյանի խոսքը, յուրաքանչյուրի խոսքը, Նարա Շլեփչյանը ինչ լավ ասեց։ Ես իմ սրտում ունեմ ձեր պայծառ կերպարը, որ եթե մաս-մաս բաժանեմ, սկսվում է դեռ այն տարիներից, երբ որ դուք կոմսոմոլի քարտուղարն էիք, առաջի քարտուղարն էիք Հայաստանի, առաջին խումբ արվեստագետները, որ եղան այստեղ, որոնց դուք ուզեցիք առանձնացնել եւ առաջինը իրենց տվեցիք այդ կոչումը, Հայաստանի Կոմերտմիության դափնեկիրի կոչումը, որը լավ խումբ էր, ուրեմն Լուսինե Զաքարյան, Լուսինե Զաքարյանը մրցանակ տալը Կոմերտմիության, դուք պետք է պատկերացնեք, թե դա ինչ հանդգնություն, ինչ համարձակություն էր մի երգչուհու, որ ամբողջ կյանքը եկեղեցուն նվիրեց, հայ միջնադարյան տաղերին նվիրեց։ Արտո Չակմակչյանը քանդակագործ, փառավոր մի քանդակագործ, որին երբ մրցանակը ստացավ, արդեն կային այն մեծ նախանշանները, որ նա լինելու է մեր քանդակագործության մեջ եզակի մի անուն, այսպես յուրաքանչյուրին առանձին առանձին տեսնել ու առաջ հրել, հրել առաջ։ Գիտես, ես 30 չկայի, 30 չկայի։ Ստեփան Կարպիչ, շատ կարող եմ խոսել, այսքանը իմ սրտից այսօրվա առիթով մաղթեմ ձեզ քաջառողջություն, երկար տարիների կյանք, մեր գլխից անպակաս լինեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան։ Անկեղծ ասած, այսօր ես եկել եմ այստեղ, կարող է եւ չլինել, բայց հաստատ համոզված, ինքնավստահ քայլերով եկել եմ այստեղ մի նախադասություն ասելու համար։ Ես ուզում եմ ասել Ստեփան Կարպիչ, իմ ավագ եղբայր, շնորհակալ եմ։ Իմ ծնողները մազապուրծ եղած երեխեք են ցեղասպանության ժամանակ, երբ որ մեր տանը խաշ էին ուտում ու խոսում էին թուրքերի մասին, հայերի մասին եւ այլն եւ այլն, իմ ամենամեծ դասը իրանք էլ չէին նկատում, որ ես մի հատ անկյունում պպզած լուռ լսում էի իրենց։ Եւ ես կամաց-կամաց դարձա հայ։ Եղավ։ Ես դրա համար շնորհակալություն եմ հայտնում։ Կյանքդ երկար լինի, միշտ մեզ հետ եղեք, միշտ մեր ավագ եղի եւ այսպես հայ-հայ ապրենք կյանքի մեր։ Ստեփան Կարպիչի ծառայությունները մշակույթի ասպարեզում այսօր շատ ասվեց այստեղ։ Եվ նա իր կուսակցական աշխատանքը, այսինքն հասարակական, քաղաքական աշխատանքը ավարտելուց հետո սկսեց գիտությամբ զբաղվել։ Եվ դա զարմանալի է, որ նա այդքան տարիներ անցնելուց հետո կարողացավ գիտության ասպարեզում ասել նոր խոսք, նոր խոսք այնպիսի մի դժվարին բնագավառ, ինչպիսին է ցեղասպանությունը, որովհետև ցեղասպանության պրոբլեմներով այսօր շատ-շատ մասնագետներ կան, շատ մարդիկ են զբաղվում, բայց այն ինչ ասեց Ստեփան Կարպովիչ, երևի թե այդ պրոբլեմը նա պետք է շարունակի, թարմ է, ժամանակակից է եւ նորն է, որը մինչեւ այդ չկար։ Ստեփան Կարպովիչ, ես ձեզ ցանկանում եմ ամենայն հաջողություններ, առողջություն։ Դուք խիզախ մարդ եք ձեր գաղափարների պաշտպանության ասպարեզում։ Ես ձեզ պետք է այդպես շարունակել այդ նույն գաղափարները գրի առնելով, որ ամեն մեկը կարդալով մեր երիտասարդությունը, նույնիսկ ոչ միայն երիտասարդությունը, իրենց ուրեմն երախտապարտությունն են հայտնում ձեզ։ Ձեզ ամենայն բարիք։ Ստեփան Կարպիչը այսօր նոր եւ նորագույն պատմության ամենանշանավոր ներկայացուցիչներից մեկն է որպես պատմաբան։ Նա հայ պատմագրության, ներկայիս պատմագրության ամենախոշոր ներկայացուցիչներից մեկն է։ Մարդ, որը գիտական կոչում չունի։ Դրանից եմ ես նեղացած։ Բայց դա ապացուցեց, որ ինքը շատ ավելի խոշոր գիտնական է, նույնիսկ ակադեմիկոս, ակադեմիայի պրեզիդենտի ներկայությամբ եմ ասում։ Նա 19 մենագրության հեղինակ է։ Դժվար է ասել, հայ պատմաբաններից որևէ մեկին հաջողվեց արդյոք այնպես ներկայացնել հայոց ցեղասպանության պատմությունը, ինչպես նա ներկայացրել է այժմ։ Նա որպես պատմաբան, վերլուծաբան պատմաբան է, եւ ես կարող եմ ասել, որ նրա աշխատությունները դեռևս 20-30 տարի կմնան անփոխարինելի։ Ով պետք է գա, ես չգիտեմ, որովհետեւ այսօրվա վիճակով նման գիտնականի ես չեմ տեսնում։ Ստեփան Կարպիչ, քեզ առողջություն, միշտ մեր կողքին եղիր։ Այսօր բացի շնորհավորանքներից եւ ջերմ խոսքերից հնչեցին նաեւ փաստեր եւ դեպքեր արձանագրվեցին։ Ես եւս ուզում եմ արձանագրել մի քանի փաստ։ Ստեփան Պողոսյանի ղեկավարման տարիներին հեռուստառադիոընկերությունը ուներ եւ ստեղծվեցին եւս երաժշտական խմբեր թվով 8-ը։ Արևիկ մանկական անսամբլը, Արամ Մերանգուլյանի անվան ժողովրդիկների անսամբլը, ջութակահարների անսամբլը, էստրադային սիմֆոնիկ նվագախումբը, սիմֆոնիկ նվագախումբը, կամերային երգչախումբը, Սայաթ Նովա աշուղական անսամբլը, ամբողջն եմ ես ուզում թվարկել։ Կարծեմ թե 8-ը լրացավ։ Բալետը, այո։ Եվ այս բոլոր երաժշտախմբերը միասին ձայնագրեցին եւ հսկայական ֆոնդ ձայնագրեցին եւ այսօր հանրային ռադիոյի ձայնադարանում պահվող մոտ 20,000 ժամ ձայնագրությունների առյուծի բաժինը պատկանում է հարգելի պարոն Պողոսյան ձեր ժամանակ ղեկավարած ձայնագրություններին, որի համար շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Եվ ավելացնեմ նաև, որ այդ ձայնագրությունների առյուծի բաժինը ազգային, հայրենասիրական, ազգագրական երգեր են, որի համար ես շնորհակալ եմ։ Եվ եկեք արձանագրենք ևս մեկ փաստ, որ իմ խորին համոզմամբ այդ ժամանակվա հեռուստատեսությունը եւ ռադիոն բավական լուրջ եւ կարեւոր դեր խաղացին ազգային ազատագրական պայքարում մեր հերոսների կյանքի ձևավորման ժամանակ։ Եվ այն ազգային գաղափարախոսությունը թող լինի այն ժամանակվա անունով պրոպագանդան, որ վարում էր այդ ժամանակ հեռուստատեսությունը եւ ռադիոն, ձևավորեցին, դաստիարակեցին այնպիսի մի սերունդ, որը հետագայում ազգային ազատագրական շարժման ժամանակ տվեց բազմաթիվ հերոսներ։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Սիրելի բարեկամներ, հիմա նորից ձեր ուշադրությունը ուզում եմ բևեռել մեր սրահի էկրանին։ Դուք կարող եք լսել մի հրաշալի մարդու, համաշխարհային սպորտի առաջին մեծություններից մեկին, աշխարհի, Եվրոպայի օլիմպիական խաղերի բազմակի չեմպիոն ու ռեկորդակիր Յուրի Վարդանյանին։ Խնդրեմ, տեսեք, թե ինչ կարծիք է Ստեփան Պողոսյանի մասին մեր աշխարհահռչակ ծանրորդը։ Նախ եւ առաջ կուզենայի ողջունել ես հաղորդաշարը, որ կազմակերպել եք, որտեւ հենց առաջի հաղորդաշարը առիթ եղավ, զուգադիպություն հետաքրքիր, ընդհանրապես շատ չեմ նայում, բայց նայեցի եւ մեծ բավականություն ստացա եւ ավելի կրկնակի ուրախ եմ, որ երկրորդ հաղորդաշարը Ստեփան Կարպիչին նվիրված է։ Ես ընդհանրապես պետք է ասեմ, որ շատ այդքան էլ հագված չեմ կարծիքներ տալու անձանց, բայց այն մարդկանց, ում որ ես շատ եմ սիրում, ես չեմ կարող իմ սրտի խոսքը չասել։ Եւ անկեղծ պետք է ասեմ, որ այդ անձնավորությանը շատ եմ սիրում, հարգում եւ հիշում եմ այդ խորհրդային տարիներին, որ մենք բազմիցս անգամ ընդմիջման ենք դուրս եկել միասին, միշտ շփվել ենք, անկախ մեր տարիքային որոշակի տարբերությունից, այսինքն բավականին տարբերությունից, մենք իրար հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ ենք եղել, ընկերություն ենք արել, հազար ու մի հարցերի շուրջ ենք խոսել, ինձ ուղղություններ է կյանքում ցույց տվել, չմոռանամ ասեմ, որ նա բավականին մեծ սպորտասեր էր, որ պատմում էր իր տպավորությունները իմ սպորտային ելույթների եւ ինձ ձևի հրճվանքով խոսում էր։ Ինչևիցե առաջնահերթ ցանկանում եմ քաջառողջություն, որովհետև տարիքային բերումով, գիտեք, մարդ հազար ու մի տեսակի հիվանդություններ է ձեռք բերում։ Ես այս վերջի տարիներին, որ Հայաստանում եմ, մի քանի անգամ այցելել եմ, առողջական վիճակի մասին հետաքրքրվել եմ։ Շատ կուզենայի, որ այդ անձնավորությունը երկար ապրի, որովհետև իսկապես նա բոլոր ոլորտներում շատ հմուտ պատկերացում ունի, թե մեր երկրում ինչ է կատարվում, բայց մասնավորապես, ասենք, մշակույթի ոլորտը նա շատ քաջ ու լավ է պատկերացնում եւ հենց այսօր էլ իր դուստրը Հասմիկը Պողոսյան այդ ոլորտն է ղեկավարում եւ մենք շատ առիթից օգտվելով եմ ասում, մտերիմ ընկերություն ենք անում գործնական, այսինքն այն գյումրեցու խոսքը ասում է խնձորի ծառի տակ միշտ խնձոր են ընկնում, չի կարող ուրիշ միրգ ընկնել։ Այ ես իսկապես կրկին անգամ պետք է ասեմ, որ մեծ հարգանք եմ տածում այդ մարդու նկատմամբ եւ առաջնահերթ քաջ առողջություն մաղթում։ Նա մեզ շատ պետք է։ Խոսափողը տրամադրենք մեր հմայիչ անկրկնելի միշտ գեղեցիկ Ռաիսա Մկրտչյանին։ Ես ուղղակի անչափ երջանիկ եմ, որ իմ ստեղծագործական գործունեությունը այդ ժամանակահատվածի հետ համընկավ եւ ձեզ կարող եմ ցանկանալ միայն ամենաշատը, միայն առողջություն, որ դուք լինեք միշտ մեր կողքին եւ միշտ լինեք այդպես իմաստուն եւ մեր ազգի համար այդքան պիտանի։ Անչափ շնորհակալություն։ Մենք ձեզ շատ-շատ սիրում ենք։ Ամեն երեկո, ամեն առավոտ կյանքիդ կսպասեմ յար, պապակ ու կարոտ։ Ամեն երեկո, ամեն առավոտ կյանքիդ կսպասեմ յար, պապակ ու կարոտ։ Աննման թեյի ինչու զրկեցի, թողիր ինձ այսպես ջիգարս յարոտ, ջիգարս յարոտ։ Մարալ ջան հեզարի, քիչ-քիչ մթեզարի, ընձ էն լավ երգչունիս, ընձ էն լավ երգչունիս, հեչ-հեչ մի բեզարի, հեչ-հեչ մի բեզարի, հեչ-հեչ մի բեզարի, հեչ-հեչ մի բեզարի։ Մենք փորձեցինք այսօր միասին հաճելի երեկո պարգևել Ստեփան Պողոսյանին, եւ թե որքանով դա հաջողվեց, կարծում եմ արդեն կդատեն եւ հեռուստադիտողները, եւ մեր ծրագրի մասնակիցները։ Իսկ այսօր այսքանով եկեք նորից ձեզ հրաժեշտ տանք։ Տեսություն, մինչ նոր հանդիպում։